Հարության ներկություն եմ խնդրում, պիտի թեմայից շեղված հարց տամ ես նույնպես, վերջերս ինչպես գիտեք, ազգային ժողովի դիմաց ինչ-որ հավաք էր իրականացվում, ընդդիմության կողմից հովանավորվող միասարակական կազմակերպության կողմից, որի ներկայացրած տեկնացուին ընդդիմությունը բերել էր ազգային ժողով, ներկայացել էր որպես միպի տեկնացու, մարդու իրավունքների պաշտպանի, այդ հավաքի ժամանակ հնչել են բռնության ակնհայտ կոչեր, ընդհուպ միջև մահվան սպառնալիքներ, կախաղանների մասին խոսքը, ընդ որում գլխի վայր, ես ուզում եմ հետաքրքրվել, արդյոք ներքին գործերի նախարարությունում կա արդեն իսկ հարուցված վարույթ այս ամենի կապակցությամբ և ինչ գործողություններ են ձեռնարկվում, որովհետև ազգային ժողովի դիմաց ինչ-որ միատ հասարակական կազմակերպության տարօրինակ ծակմամբ անդամներ իրենց իրավունք են վերապահում կախաղանի, մահվան և այլ սպառնալիքներ հնչեցնել։ Կա վարույթ, թե չկա վարույթ։ Շնորհակալություն։ Տիկին Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, բնականաբար անկախ միջադեպից բռնության ցանկացած կոչ աղաղակումներ միանշանակ անթույլատրելի են և ներքին գործերի նախարարության ըստոյության ոստիկանության հիմնական խնդիրը այդտեղ հասարակական կարգը ապահովելն է և պետք է նշեմ, որ այդ միջադեպի մասով ըստոյության դեպքի հետ կապված մեր ծառայողները եղել են տեղում և ըստ այդմ պատշաճ իրականացրել են իրենց գործառույթները, բայց վարույթի հարուցման մասով ըստոյության մենք այլևս այդ լիազորությունը չունենք, կարծում եմ, որ գլխավոր դատախազության գործընկերները հետևել են պրոցեսին և համապատասխան հատկանիշների արձանագրման պարագայում գուցե հարուցված է քրեական վարույթ, այդ մասով տեղեկություն չունեմ, բայց կճշտեմ, աշխատանքային կարգով կարող եմ ձեզ փոխանցել ինֆորմացիան։ Շատ լավ, շնորհակալություն ու եւս մի հարց, ես ճիշտ ասած լավ չհասկացա։ Դուք հասկացաք, պարոն Մանուկյանի նշած դեպքը դա այն դեպքն էր, երբ որ 44-օրյա պատերազմում զոհված եղբոր Շիրիմին այցի գնալիս Տիկին Ավանեսյանի վրա Հայաստան առողջապահության նախարար Տիկին Ավանեսյանը, երբ 44-օրյա պատերազմում իր զոհված եղբոր Շիրիմին էր գնում, Հայաստան դաշինքի երկու պատգամավորների կազմակերպած ինչ-որ մի խումբ մարդիկ հարձակվել ու հայհոյանքներ են տեղացել այդ նույն դեպքի մասին էր խոսքը, թե չէ ես ուղղակի լավ չեմ հիշում։ Շատ լավ, պարոն Ալեքսանյան, ես կարծում եմ մենք բոլորս, նաև դուք, առիթ եք ունենալու գլխավոր դատախազին այդ հարցը տալու, երբ որ գլխավոր դատախազի շփում կունենանք մոտակա առաջիկայում, և այդ հարցերը հենց վերաբերվում են գլխավոր դատախազությանը, գուցե նաև ազգային անվտանգության ծառայությանը և այլն։ Տիկին Սարգսյան, դու գիտեք, որ մենք աշխատանքային քննարկում ունեցանք ի մեր խմբակցության պատգամավորների և ձեր հետ, մեր փորձագիտական խմբի հետ, և այս նախագիծը, որը հիմա մենք քննարկում ենք արդեն հանձնաժողովի նիստում, մանրամասն նաև առաջարկների փաթեթ ներկայացվեց ձեզ, ես կուզեմ երկու խոսքով դրան անդրադառնալ և մեր փորձագիտական խմբի ղեկավարը գեներալ Հարությունյանը, եթե ասելիք կունենա, ես ձայն կտամ այս հարցի շուրջ մեր փաթեթի հետ կապված ճշտումներ անենք,